Արձվիկ Մինասյան։ Բարոն Սիմոնյան, նախ զարգացնելով առաջարկը, կարծում եմ կարևոր է, որպեսզի ոչ միայն ազգային անվտանգության տնօրենին, քննարկենք նաև գլխավոր դատախազին, որտեղ վերջով տեղի ունեցել նաև հանցագործություն, և դա արդեն ոչ թե առերևույթ, այլ շատ պարզ է, երբ օտարերկրյա ներկայացուցիչները ոչ միայն խոչընդոտում են Հայաստանի Հանրապետությունում տեղաշարժ, այլ նաև ըստ տարածված տեղեկատվության նաև գանձումներ են անում, ապօրինի պահանջներ են դնում և զինված խմբավորումներ են ընդգրում դրանք, և կարծում եմ կարևոր է դատախազության, պաշտպանության նախարարության պատասխանատուների, արտաքին գործերի նախարարության, խնդրում եմ նկատի առեք, որ ինչքան հնարավոր է լայն լինի. Երկրորդը, եթե ձևաչափը այնպես լինի, որ ոչ ազգային ժողովի նախագահի ուղիղ մասնակցությամբ, առնվազն գոնե պաշտպանության հանձնաժողովը սկսի այդպիսի մի գործընթաց, թե կուզես օրվա ընթացքում, կամ այլ ձևաչափ պատրաստենք մանրամասն քննարկել։ Իսկ հիմա վերջին, քան որ սպառվեց հարցը, օրակարգին էր վերաբերում հարցս, բայց արձագանքի ժամանակ, պարոն Մինասյան, ես առաջարկում եմ, որպեսզի որևիցե բան բաց չթողնենք, դուք ձեր առաջարկը գրավոր ներկայացնեք, որպեսզի մենք քննարկման ժամանակ ունենանք նաև քննարկման, այսպես ասած, հիմքը, որի շուրջ քննարկումը կծավալենք, բայց քննարկման հետ կապված որևիցե խնդիր չունեմ, նույնպես կրկնվեմ, որ միասին կորոշենք ժամանակը, ձևաչափը և կքննարկենք։ Արձագանք։ Շատ լավ, ուղղակի խնդրեմ, ինչքան հնարավոր է շուտ անենք, դա գրավոր առաջարկը առաջիկա 15 րոպեի ընթացքում կներկայացնենք։ Հիմա օրակարգի վերաբերյալ, տեսեք, բացական եզրակացության է արժանացել մի նախագիծ, որը որ կամա թե ակամա հարցեր է առաջացնելու։ Խնդրեմ ձեր որպես պատասխանատու ոլորտի և օրենսդիր մարմինը ներկայացնող անձի, այս հարցը Արցախի հարցով հանձնաժողովի հարցը կարևոր է եղել թե առաջին նստաշրջանի ընթացքում և նաև այս ընթացքում, նաև Արցախի անկախության օրերի ընթացքում, երբ անդադ բարձրացնում էր, մենք ստացանք նաև Արցախի պատասխանատուների հայտարարության տեսքով այն մոտեցումը, որ իրենք միայն ուրախ կլինեն, որ այդպիսի հանձնաժողով ստեղծվի։ Ի վերջո, հասկանալի է, հանձնաժողովը տվել է բացասական ինձրակայություն, բայց մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, այս հարցի կարևորությունը, անհրաժեշտությունը, ինչպես եք տեսնում հետագա զարգացումները, եթե չմտավ անգամ ինքը օրակարգ, բայց այնուամենայնիվ հարցը արկախված է մնում։ Դե պարոն Մինասյան, մենք օրակարգում հարցը ունենք, քննարկենք, նաև բացասական ինձրակայությունով, այնուամենայնիվ մենք պետք է քննարկենք։ Մեկ, երկրորդը, դուք նշեցիք կարծիքը Արցախի Հանրապետությունից, վերջին կարծիքը, որի հետ ես առնչվել եմ, դա այն է, որ այս ազգային ժողովի նախագահը Արցախի Հանրապետության ասաց, որ ստեղ գտնվող բոլոր 107 պատգամավորներն և բոլոր հանձնաժողովներն իրականում զբաղվում են և զբաղվել են այդ հարցերով, մնացածը կրկնում եմ քննարկման հարցը, որի համար ես բաց եմ։ Աննա Գրիգորյան։ Պարոն Սիմոնյան, ամենևին չստորադասել